Ինչ է կատարվում իրականում։ Ադրբեջանը պահանջում է երկու բան. Մեղրի միջանցք, երկրորդ խաղաղության պայմանագիր, որտեղ Ղարաբաղը ճանաչվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության կազմում։ Ռուսաստանը դեմ է նման խաղաղության պայմանագրին, որովհետև այդ դեպքում անիմաստ կլինի ռուսական զորքի ներկայությունը Արցախում, և երկրորդ կողմ է Մեղրի միջանցքին, որովհետև միջանցքի վերահսկողությունը տրվելու է ռուսներին, դրանով թե Հայաստանին, թե հատկապես Ադրբեջանին գցելով նոր կախվածության մեջ ռուսներից։ Այս վերջին հանգամանքից ելնելով ռուսները ակնհայտ արտոնել կամ դեմ չեն եղել Ադրբեջանի նոր հարձակմանը։ Նիկոլը բացառում է միջանցքի պահանջի բավարարումը, երկրորդ հնարավորինս ձգքում, բայց չի բացառում խաղաղության պայմանագրի կնքումը, իսկ երեք ազգային ժողովի ամբյոնից շանտաժի է ենթարկում ռուսներին, սպառնալով ստորագրել պայմանագիրը, եթե ռուսները չկանգնեցնեն Ադրբեջանին։ Ի պատասխան ռուսները իրենց տեղացի գործակալներին միանգամից հրահանգում են մարդկանց բերել Բաղրամյան և սպառնալ Նիկոլին զրկել իշխանությունից։ Դիվերսիա արտաքին ոչ բարեկամական ուժերի կողմից իր ոճով հայտարարում է Նիկոլը առանց ռուսների անունը տալու։ Դավիթ Հովանեսյան։Երեկվա իրադարձությունները ու վարչապետի հայտարարությունները թղթի տակ ստորագրելու, ինչպես նաև սամարղան չմեկնելու համար ևս մեկ ապացույց են, որ Նիկոլ Փաշինյանը ծնվել է ոչ ճիշտ ժամանակին, երբ ոչ ոքի վիճակի չէ հասկանալու նրա քայլերի ու խոսքի տրամաբանությունը նպատակը։ Նա մեր բազմադարյա պատմության մեջ քաղաքականության մշակման, երկիր հիմնելու, իրական անկախություն ձեռք բերելու ռահվիրանն է։ Վարչապետի երեկվա հայտարարությունը, ինչ որ թուղթ ստորագրելու մասին, ուղղակի շոկի մեջ գցեց համաշխարհային հրեշին, հողը փախավ նրա ոտքերի տակից, հասկացավ, որ Նիկոլի այդ մի ստորագրությամբ ինքը պարզապես վրընդվելու է հարավային Կովկասից ու դա լինելու էր նրա գործնության վերջակետը։ Ու անմիջապես Ալիևին հրահանգեց հայտարարել հումանիտար հրադադարի մասին։ Այդ նույն ժամանակ մեր ապուշները, չհասկանալով մեր վարչապետի իրական նպատակները, փորձեցին օգտվել իրենց տրված շանսից. էլ բոզալած, էլ հիստերիկ ճիչեր, էլ շան ոռնոց, իսկը Սասունցի դավթի նախիրը։ Վարչապետի այդ քայլը իբրև քիչ էր, Պուտինը ստացավ երկրորդ շոկային հարվածը, ուղիղ ճակատին, և վարչապետը հայտարարեց սամարղան չմեկնելու լուրը։ Այս արդեն քայլ էր դեպի իրական անկախություն։ Այս ամենը հասու չէ բոլոր այն տգետներին, այն ճղճիմ արարածներին, որոնք 30 տարի շարունակ Ալլահի բարիքներից օգտվելու պատճառով Հայաստանը բերեցին այսօրվա այս ծանր հանգրվանին, և դեռ չգիտակցելով իրենց գործած մեղքերի ծանրության բերը, փողով, կաշառքով ու ամեն ինչով ուզում են փողոցը լցնել վարչապետից դժգոհ մարդկանցով։ Սակայն այդքանով հանդերձ այնտեղ հավաքվում են շատ քիչ քանակությամբ աղբակույտ, բիոզանգված, այն ինչին արժանի են։ Շնորհակալություն վարչապետ, քո տառապանքի համար, քո մեծության համար, քո մեծ, շատ մեծ հայրենասիրության համար, ժողովուրդը քեզ երբեք, լսում ես, երբեք մենակ չի թողնելու։ Տիգրան Սիմոնյան։ Այս պահին ազգային ժողովի դիմաց մի քանի մարդ է հավաքվել։ Երեք ջղաձի գորգորում էիք, խրպոտ ձայներով վայնասուն էիք բարձրացրել, պեծ ու կրակ էիք դարձել։ Ուր եք դարպասները ջարդող խզուզի եզներ, վախեցակ, որ ասացին կտանենք առաջնագից։ Ուր է Ղարաբաղցի հոկտեմբերի 27-ը ընչացող երջուհին, Անդրեյականը, փողով լացող են աղջիկը, Աղազարյանի վրա հարձակվող հաստավիս բուղեքը։ Երեք ազրիլ էիք դարձել, պատգամավորների տներն էիք ուզում գնալ, զորով ազգային ժողով էիք ուզում բերել։ Հիմա նրանք ազգային ժողովում են, դուք ուր եք, այ խոտ բերան հայվաներ։ Հեղաշրջում էիք ուզում անել, դանակ էիք ուզում խրել զինվորի թիկունքին, չստացվեց, չի ստացվելու։ Դուխով, իշխանական պատգամավորներ ջան, կներեք, որ ցիտում եմ դաշնակին, գիտեմ, որ պինդ եք ու ամուր եք, դուխով։ Լյովա Եղիազարյան։ Թե Ալիևները և թե ներքին ռևանշիստները նույն նպատակին են ծառայում և կատարում են Պուտինների հրամանները։ Նպատակը Հայաստանի անկախ պետականությունը տապալելն է։ Այս հարցում Ալիևների և Պուտինների շահերը համակտում են։ Նրանք փորձում են Հայաստանը այն վիճակին հասցնել, որ ստիպված միանանք ռուս-բելառուսական միությանը։ Ռուսաստանը Հայաստանին համարում է որպես իր ֆորպոստ կամ գուբերնիա, որը պետք է ենթարկվի միայն ու միայն Ռուսաստանին։ Իսկ մենք էլ փորձում ենք դուրս գալ ռուսական սապոգի տակից։ Ահա թե ինչու հյուսիսի դաշնակիցը ռևանշիստների միջոցով երկիրը ներսից է խառնում, Ալիևների ձեռքով է
ընդունվել Արնակ Համեանում, թե Հայաստանին եւ թե հայ ժողովրդին։ Այս վիճակից ազատվելու համար կտրուկ քայլեր են պետք անել։ Առաջինը, պետք է դուրս գալ հապ կոչվածից եւ դիմել, խնդրել հզոր երկրներին եւ ռազմական դաշինքներին նեցու կանգնել Հայաստանին, օգնել, որպեսզի երկիրը կարողանա պաշտպանել իր անկախ պետականությունը եւ դիմագրավել մարտահրավերներին։ Սա իմ կարծիքն է, որը որպես բացարձակ ճշմարտություն ներկայացնելու հավակնություն չունեմ։ Դավիթ Ղամբարյան։ Համոզված եմ, որ եթե Նիկոլ Փաշինյանը Պուտին, Ալիև, Էրդողան պլանի փաստաթուղթը ստորագրելուն համաձայն լիներ Մեղրին Արցախի փոխանակման դիմաց, ապա Ադրբեջանը չէր հարցակվի։ Իսկ հաջորդ սցենարը պատերազմով են փորձելու ստիպել այդ փաստաթուղթը ստորագրվի։ Համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը կգերադասի իր ձեռքը կտրել, բայց այն չստորագրել։ Եթե նույնիսկ Ադրբեջանը ուժով հասնի Երևան, քանզի նման փաստաթուղթ ստորագրելով կոչնչանանք բոլորս, իսկ չստորագրելով, եթե նույնիսկ Ադրբեջանը հասնի Երևան, ապա նա միանշանակ ետ է շպրտվելու միջազգային հանրության եւ Եվրախորհրդի դատարանի կողմից, ուստի ինչ է ցանկանում Ալիև, Պուտին, Էրդողան երյակը։ Անհապաղ Հայաստանի ներսում քաոս ստեղծել, հերացնել Փաշինյանին եւ իշխանության վերել այն անձին, որը կստորագրի այդ փաստաթուղթը եւ Հայաստանի սուվերեն տարածքից կպոկի Հայաստանի ողնաշարը, ինչը Փաշինյանը եւ իր թիմը բազմիցս վստահեցրել է, որ դա կարմիր գիծ է եւ այն չի ստորագրվի։ Այժմ, սիրելի հայրենակիցներ, եթե ունեք ծանոթներ, որոնք ներքաղաքական նպատակով գտնվում են փողոցում, ապա նրանց հորդորեք, որպեսզի Ալիև, Պուտին, Էրդողան երյակի պլանի զոհը չդառնան, զինվորի թիկունքում քաոս չստեղծեն, սահմանում իրավիճակը ծանր է, պատերազմ է։ Եթե Հայաստանում փողոց դուրս գալու պատճառ կա, ապա դա միայն ու միայն մեկն է՝ պահանջել Հայաստանի Հանրապետության իշխանությունից, տալ նրանց լեգիտիմ ուժ, դուխ, համարձակություն, որպեսզի դուրս գան հապկի անդամակցությունից, չնայելով այն օլիգարխների կարծիքը, որոնք ՌԴ-ում բիզնես ունեն, չվախենալով, որ ՌԴ-ն Հայաստանում կարող է գազի կամ լույսի գինը թանկացնել, եթե նույնիսկ գազն ու լույսն էլ անջատի, ապա պետականությունը ավելի թանկ է, իսկ գազն ու լույսը ժամանակի հարց է։ Հերացնել Հայաստանին հապկից եւ դիմել արևմուտքին, որպեսզի Հայաստանի ինքնիշխանության երաշխավոր դառնա։ Միևնույն է, այս պահին Հայաստանը միայնակ է կրվում, իսկ Հայաստանի Հանրապետությունում ռուսական զինվորը որոշ լուրերի համաձայն վաղուց լքել է իրենց պոստերը։ Հորդորում եմ ԱԺ-ի եւ Հանրապետության հրապարակում գտնվող մեր ազնիվ հայրենակիցներին, չդառնան այս մեծ խաղի զոհը, չվնասեն սահմանում կանգնած զինվորին եւ վերադառնան տուն։ Հայկ Թորոյան։